Գոյություն է քրեական օրենսգրքում հոդված, որտեղ կրոնական կազմակերպության գործունեությանը միջամտելը քրեորեն պատժելի արարք է, պարոն Սարգսյան։ Հոգևոր դասի նկատմամբ ձեր տրված գնահատականները, որի միջոցով դուք միջամտում եք տվյալ կազմակերպության գործունեությանը, քրեորեն պատժելի է։ Քրեորեն պատժելի է։ Քրեորեն պատժելի է։ Սա ամրագրված է, սա քրեական օրենսգրքի նորմ է։ Հիմա դուք սենց անտեսելով այս ամեն ինչը, ձեր սեփական ճաշակը, ցանկությունները ներկայացնում եք։ Սամվել Կարապետյանի քաղաքացիությունը, երկքաղաքացիությունը վկայակոչելով, ի՞նչն եք ուզում ասեք։ Մարդուն ինչի են կալանավորել։ Ինչ մեղադրանք է մեր ձևով բառի համար, եւ դա համարում եք դուք ժողովրդավարական պետությանը բնորոշ իրավական համակարգի գործադրում, ինչի համար, ինչ բառի համար, ինչ գործողության համար։ Կամ ասում եք, ինչ եք ասում, ասում եք, բանը, դատական իշխանության մարմինների բաներին չեք մասնակցել։ Մասնակցել ենք։ Ավելին, նույնիսկ թեկնածուներ էլ ենք առաջադրել, ինչ եք արել։ Ոչ միայն սա էլ էսենց վերցրել, այդ թեկնածության փաթեթը մի կողմ եք դրել, այլ նաև դուք ձեր ուզածով, ինչ ուզել, երբ ուզել, ում ուզել ընտրել եք, ում ուզել, ներողություն այսօր բառի համար, չախել եք։ Հիմա եկել եք այստեղ մեր վրա մուննատ եք գալիս, այդ դուք երբ դարձաք ժողովրդավար, երբ ընդդիմությանը այս հարցերում գոնե մի փոքր գոնե լսելու ունակություն ունեցաք, որ հենց մի հատ էլ հիմա ներկայացնում եք մեղադրանք, կամ այդ ինչ հիմնավորում է էլի։